Մենք հիմա ամփոփում ենք 2018 թվականից ի վեր մարզերում կատարված աշխատանքները սուբվենցիոն ծրագրերով եւ կառավարության կապիտալ ներդրումներով եւ պետք է միանգամից ասեմ, որ իհարկե կատարված աշխատանքի ցանկը մեղմ ասած տպավորիչ է եւ ըստ էության երբ մենք խոսում ենք տարածք եւ խոսում ենք տարածքային համաչափ զարգացման մասին իհարկե տեղ բովանդակային բազմաթիվ նրբություններ կան եւ քաղաքական այդ թվում ես այս տրամաբանության մեջ եմ նայում համայնքների ոչ միայն խոշորացումը այլեւ համայնքներում ընտրակարգի փոփոխությունը որը նույնպես շատ էական նշանակություն ունի այլ բան որ դեռ մի քանի տարբեր ձևաչափերով քննարկել ենք համայնքներում մասնավորապես ավագանիները պետք է դեռևս յուրացնեն այն գործիքակազմը եւ լիազորությունների սահմանները, որոնք նրանք ունեն, որտեղ շատ դեպքերում մենք բախվում ենք իրավիճակի, երբ ավագանիների ավագանու ներկայացուցիչները բարձրացնում են հարցեր Եվ մեր ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ այդ հարցերը ավագանու լուծման տիրույթում են, բայց նրանք այդ հարցերի լուծումը ակնկալում են, ասենք, կառավարությունից կամ վարչապետից կամ նախարարից, միջդեռ հենց իրենք են այն մարդիկ, ովքեր Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ պետք է այդ լիազորությունները իրականացնեն, իհարկե մենք պայմանավորվել ենք եւ տարածքային կառավարման ու ենթակառուցվածքների նախարարությունը նաեւ որոշակի վերապատրաստման Կուրսերը իրականացնում ծրագրեր, որպեսզի ավագանու անդամների կարողությունը իրենց լիազորությունների իմացության վերաբերյալ մեծանա եւ զուգահեռ էլի բովանդակային փոփոխություններ, բայց ակնհայտ է, որ տարածքային համաչափ զարգացում ասելով մենք նաեւ նկատի ունենք այս կապիտալ ներդրումները, որոնք իրականացնում են սուբվենցիոն եւ ուղիղ ծրագրերով եւ իհարկե կամփոփենք 23 թվականի դեկտեմբերի 31-ի դրությամբ Բայց հիմա ուզում եմ ասել, որ իսկապես կատարված աշխատանքի ծավալը ահռելի է, ինչը իհարկե շատ լավ լուր է այն առումով, որ ոչ միայն համայնքներում մարդիկ տեսնում են իրական փոփոխություններ, այլև որ կարևոր է մեր երկրի տնտեսական աճի պոտենցիալը եւ տնտեսական պոտենցիալը էականորեն մեծանում է